Վարորդները, որոնց խախտումները Վրաստանում 2024 թվականից 6 ամիսների ընթացքում ֆիքսել է ճանապարհային տեսախցիկները, թուգանք են ստացել 88.8 միլիոն լարի ընդհանուր գումարի չափով, ասված է Վրաստանի ներքին գործերի նախարարության կայքում։ Ընդհանուր առմամբ 2024 թվականի հունվարի 1-ից մինչև հունիսի 30-ը տեսախցիկները Վրաստանում արձանագրել են 1.5 միլիոն խախտում, որից 742.000-ը Թբիլիսիում։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների համար թուգանքները սկսվում են 10 լարից։ Թուգանքների վարչարարությունը պարզեցնելու նպատակով Վրաստանում 2023 թվականի հունվարի 1-ից կգործի ծանուցման նոր համակարգ։ Այժմ ծանուցումը կարելի է տեսնել Վրաստանի ներքին գործերի նախարարության կայքում։ Արտասահմանյան պետհամարանշրով մեքենաների վարորդների համար տեսագրման թուգանքները չվճարելը կարող է հանգեցնել Վրաստան կրկին մուտք գործելուց հրաժարվելը։